Ոյ հորս օրև։ Անուշիկ, ես ինչ ես արել։ Արա ես այսքան տանջվում եմ, որ դու մի հարես, արա 150 կան։ Ոյ հորս օրև, արա։ Բայց ախր ես սա քո ասածով եմ արել։ Այդքան գազար ու կաղամբ եմ կերել, որ ստենց լինի։ Դու ես բան արել։ Ես ինչ եմ արել, ցավը տանեմ։ Ստենց էլ պետք է հասկանայի, որ դու ես։ Լավ, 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 հիմա նորից կան։ Գնա եմ կոմական։ Հնարավոր չի։ Հե, Անուշիկ, հիմա ինչ եղավ։ 3 կիլո միկա, 3